Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Չեմ կարող լայվ չմտնեմ, թեկուզ վիճակը մի քիչ լարված է սահմաններին, բայց մի հատ շատ կարևոր հայտարարություն ունեմ, որովհետև այլևս սուտը ու կեղծիքը չի լինելու։ Ուրեմն, պարոն Սասուն Միքայելյանը, երկրապահի նախագահան, եկել է սահմաններում նկարվի, ինչպես միշտ։ Եկել է, դե մի շաբաթ ստեղ անձրև ու անձրև, վերջը մի օր գտավ, որ անձրև չի գալի, հելավ, դիրքերը ֆռաց, նկարվավ 10 կամերաներով, է որ տղեքին ասում ա՝ մի նկարվեք, դուք բանը, դիրքերը ցույց մի տվեք, վերջը ձեզ ցույց մի տվեք, վերջը այդ սաղ մի կողմ, ինքը եկավ 16 ջիպերով, նազիր վեզիրներով, դիրքերը ֆռաց, մի լավ նկարվեց ու մտավ մեր գյուղի, ինչպես միշտ, պարոն Սերյոժայենց տուն։ Ու մի կես ժամ էլ այդ հոլովակի մեջ, կարող եք նայել երկրապահի էջով, այդ հոլովակի մեջ մի կես ժամ էլ պարոն Սերյոժա, ներքին հանդի բնակիչ Սասուն Միքայելյանի գովքն ա անում։ Ու ասում ա, որ պետք ա լինենք միասնական, ինքը շատ Սասուն Միքայելյանից գոհ ա, այնտեղ իրա կինն ա խոսում, որ իրանք Սասուն Միքայելյանից շատ գոհ են, ամեն ինչ շատ լավ ա, պետք ա միասնական լինել, չգիտեմ ինչ լինել, սենց լոլոներ են կարդում։ Այլևս սուտ ու կեղծիք չի լինելու։ Հիմա ես կասեմ, ինչի եք դուք Սասուն Միքայելյանին այդքան գովում, պարոն Սերյոժա ներքին հանդի, ընտանիք, բնակիչ, չգիտեմ։ Սասուն Միքայելյանը քեզ տալիս ա երկրապահի թոշակ։ Դու երկրապահի հետ կապ չունես, բայց դու երկրապահի թոշակ ես ստանում։ Քո հարսը, հարսի վճարը, ուսման վարձը, որ քո հարսը երկրապահի հետ բացարձակ կապ չունի, վճարում ա Սասուն Միքայելյանը։ Պարզ ա, դու կես ժամ չի, 16 ժամ ես Սասուն Միքայելյանին գովելու։ Իսկ ես, որ ամառ ձմեռ եղել եմ դիրքերում, Արդանիշից մինչև Ներքին Հանդ, ամառ ձմեռ դիրք եմ կանգնել, անձրևին, չգիտեմ, մառախուղին, մինչև ոսկորներս, է որ ասում ա, խոնավությունը մտել ա, ինչ օրեր ենք քաշել, էսկալացիան ստեղ եմ եղել, զենք եմ բռնել, կռվել եմ, մեդալ եմ ստացել, Սասուն Միքայելյանը որոշել ա, որ ես ցուցակում չպտի լինեմ։ Նորից եմ կրկնում, քո հարսը երկրապահի հետ բացարձակ կապ չունի, բայց քո հարսի ուսման վճարը տալիս ա երկրապահն, տալիս ա Սասուն Միքայելյանը։ Իսկ ես, որ երկրապահից եմ, ամառ ձմեռ Հայաստանի սահմանները պահել եմ, ես աշխատավարձ չեմ ստանում։ Ցանկացած լարման, հարձակման ժամանակ ես էլի կռվում եմ, ստեղ եմ, նստել եմ Ներքին Հանդում, դուրս չեմ գալի, բայց ես աշխատավարձ չեմ ստանում, պարոն Սերյոժա։ Իսկ դու քո ընտանիքով, Սասուն Միքայելյանը, որ գալիս ա ձեր տուն կամազով բեռներ ա իջացնում է, է որ դու էլ երկրապահի թոշակ ես ստանում է, պարզ ա, դու Սասուն Միքայելյանին գովելով գովելու ես։ Գովելով գովելու ես։ Ու սրանից հետո ոչ մի կեղծ տեղեկատվություն ես չեմ թողելու, որ լինի։ Բոլորը ամեն ինչ պտի իմանան, որ ես ոչ մի խախտում չեմ արել, ուստավը երբեք չեմ խախտել։ 7000 հոգուց դուխով եմ, ուժեղ եմ, միշտ պատրաստ եմ, ամեն ձևի կռվեմ, բայց ես աշխատավարձ չեմ ստանում, որովհետև վիձից էլի Սասուն Միքայելյանը որոշել ա աղջկա հետ գոնկա մտնի։ Այդ գոնկայում ո՞վ ա հաղթել։ Պարզ ա, որ ես։ Ես նստած եմ ստեղ, ամեն ինչի մասնակցում եմ, երկրապահի մեջ եմ, բայց աշխատավարձ չեմ ստանում։ Իսկ դուք, պարոն Սերյոժա, Ներքին Հանդի բնակիչ, երկրապահի հետ բացարձակ կապ չունեք, դու երկրապահի թոշակ ես ստանում, հարսդ երկրապահի ուսման վարձը վճարում ա երկրապահն, որ ես վարձով ապրող մարդ եմ, բայց կյանքում սոցիալական բաժնից երկրապահի չեմ օգտվել, կյանքում ոչ մի առումով։ Ամեն վիխդին պտի գնամ Սասուն Միքայելյանին խնդրեմ, աղաչեմ, որ որպես կին ինձ էլ գրանցի, իսկ դուք ամեն ինչ ստանում եք, այդքանից հետո էլ ոչ մի կապ չունեք երկրապահի հետ, ոչ մի կապ չունեք երկրապահի հետ։ Այդքանից հետո մի հատ էլ իրեք ժամանոց գովքն ես անում Սասուն Միքայելյանի։ Ինչն ես գովում։ Ինչն ես գովում, կարելի է իմանալ, որ Կամազով ձեր տանը բեռներ ա իջնում, էդի ոչ մեկը չի տենում, հա՞։ Ոչ մեկը չի տենում։ Շատ եք գոհ Սասուն Միքայելյանից։ Շատ եք գոհ։ Դե եկեք նստենք մի հատ խոսանք, ես գոհ եմ, ամեն ինչ պարզապես լայվով չի կարելի ասել, որովհետև լարված ա վիճակը մի քիչ սահմաններին, բայց եթե գովում ես Սասուն Միքայելյանին, ասա ինչի համար ես գովում, ասա որ ամեն ձևի քո ընտանիքին Սասուն Միքայելյանը օգնում ա, ամեն ձևի, դրամական, չգիտեմ, բեռներով, ամեն ինչով։ Ասա ինչի համար ես դու գոհ, եթե գովում ես, պատճառներն էլ ասա։ Իսկ ես որ գոհ չեմ, ես էլ եմ պատճառները ասում, որովհետև ես 2 տարի ա մի կոպեկ աշխատավարձ չեմ ստանում, բայց 4 զոհի դեպքերի ժամանակ էլ եմ դիրքում, ամեն ինչի, ամեն ցանկացած լարվածության ժամանակ ես կամ ու գյուղը չեմ լքում ու պաշտպանում եմ։ Պարզ ա, դու էլ որ գովում ես, պարոն Սերյոժա, խնդրում եմ ներկայացրու, թե ինչի համար ես դու Սասուն Միքայելյանին գովում, որ այդ մարդուց դու շատ-շատ գոհ ես, շատ գոհ ես, է, Սասուն Միքայելյանի նման կամանդիր չկա։ Սրանից հետո սենց ա լինելու, լավ եղեք։